Վարնախարև երեք կառավարությունը ծրագիրը ներկայացրեց եւ ծրագրում բացակայում են այսպես կոնկրետ վերցուցանիշներ շատ հարցերի հետ կապված, մի քանի թիվ են համենը ներկայացում, մասնավորապես տնտեսական աճի հետ կապված, բայց օրինակ աղքատության կրճատում, գործազրկության կրճատում չի ներթվել կոնկրետ չափերի ցուցանիշներ չկան։ Կասեք, ինչն է պատճառը նման ծրագիր ներկայացնելու, այսինքն շատերի կողմից քննադատվում է։ Անշուշտ շատ օրինաչափ է որևէ ծրագրի քննադատությունը եւ համոզվում կա նաեւ որ կարծիքների բախումը բարելավմանն է ուղղված որպես կանոն լինում, իսկ տեսակետը որ պետքա մենակ թիվ լինի ծրագրերը կամ դրանք դիշատ լինեն կամ առավել եւս տեսակետը որ այ կոնկրետ այս թիվը քանի դեռ չկա, ուրեմն ծրագիրը կիսատական թերի է, գոյություն ունենալու իրավունք ունի, բայց որպես բացարձակ ճշմարտություն չի կարող օգտագործվել, որովհետեւ չկա պահանջներ սահմանված ներկայացվող ծրագրին, հետևաբար որևէ կառավարություն ինքն է որոշում, թե ծրագիրն ինչպիսին պետք է լինի, ինչը պետք է շեշտադրվի եւ ինչ չափով, եւ որ արդյոք կարևոր է որևէ թվային ցուցանիշի օրինակ արտացոլումը ծրագրում, թե ավելի կարևոր է քաղաքականության ուղղության հրճակումը եւ ըստ դրա նաեւ ձգտումը այդ հնարավոր առավելագույն ցուցանիշին հասնելը, որը միգուցե ծրագրի ներկայացման փուլում այդքան էլ միանշանակ չի, որ կանխատեսելի կամ հաշվարկելի է։ Սա էլ է մոտեցում, որը կարծում եմ որը գտնել գտած լինեք ծրագրում, եթե իհարկե ուշադրություն Պանջան Ջղասյան, ձեր ընդդիմախոսները նշում են, որ այդ թվերը չկան, եւ դա ցուցանիշ է նրա, որ դուք նկատի ունեք կառավարությունը խուսափում է պատասխանատվությունից։ Ճիշտ ասած միայն այս կամ այն թվի լինելու, այն էլ ընդվորում ոչ թե ընդհանրապես թիվ չլինելու, այլ որևէ մեկի ճաշակով որևէ թվի բացակայությամբ պայմանավորված ծրագրին այդպիսի գնահատական տալը առնվազն լրացիչ նորման կարիք ունի, եւ պատասխանատվությունից խուսափելու մասին այս դեպքում խոսելը վստահ կարող եմ ասել, որ տեղին չի, որովհետեւ դուք տեսնում եք ոչ միայն այն ինչը, որ ծրագրում ներառված է, այլ նաեւ գործողությունները, որոնք իրականացվում են, եւ ասել, որ դա անպատասխանատու կամ պատասխանատու ծածր աշճանի դրսևորումը, կարծում եմ, այնքան էլ արդարացված չի։